Թատրոնների պատմությունն առհասարակ ներկայացումներ են, կենսագրություններ։ Իսկ մեր թատրոնական կյանքի վեմը Սունդուկյանի անվան մայր թատրոնը 80 տարեկան է։ Եվ միշտ մեզ ուղեկցողն այս ճանապարհին թատերասերի պաշտամունքը նորոգ պահող մեծերի մեծարումն է։ Ուրեմն խոնարհվելով հայ թատրոնի աստղաբույլի առջև, այսօր առանձնացնենք արժանավորներից մեկին՝ Լորենց Արուշանյանին։ Եվ կա ավելի բաղձալի գնահատում, երբ հոբելյանական տարում է շնորհվում դերասանին մեզանում արվեստագետին տրվող ամենաբարձր ժողովրդական կոչումը։ Նվիրական այս օջախը մտնելուց 40 տարի անց Լորենց Արուշանյանը մայր թատրոն եկավ 60-ականների կեսերին, եկավ անհավակնոտ, իրպես, իսկ 68-ին արդեն մայր թատրոնի շողշողուն աստղերից էր, զինաթափող անկեղծությամբ բեմի իշխանը։ Նրա Մուշկինը, գրում է թատերագետը, կարեկիցն էր բոլոր ստորացվածների ու վիրավորվածների։ Արուշանյանը խաղում էր ամբողջ հոգով, հավասարակշռված, սկզբից մինչև վերջ հանդիսատեսը նրան հավատում և հետևում էր չթուլացող հետաքրքրությամբ, դառնալով Դոստոևսկու ողբերգության պոեզիայի մասնակիցը։ 18 տարի շարունակ Տովստոնոգով Ղազանչյան ընթերցմամբ ապուշը չիչավ մայր թատրոնի բեմից։ Ուրեմն առանց չափազանցության Լորենց Արուշանյանը ժողովրդական դարձավ դերևս 60-ականներից։ Զարմանալի բան, Իշխան Մուշկինի դերը մի քանի արտիստների համար եղել է ճակատագրական բացահայտման առումով, իրենց տեղը հաստատելու առումով, դա հանճարեղ Ինոկենտիս Մկտունովսկին էր, որ Տարստանոգովի հրավերով խաղաց Մուշկինը Լենինգրադում այն ժամանակ, և ահա կարծես թե Տարստանոգովի անունը, Տարստանոգովի շուքը այս դեպքում էլ կար, որովհետև այո, իր ձեռագիրն էր, այո, այո, Երվանդ Ղազանչյանը վերա կանգնեց այդ ներկայացումը Տարստանոգովի օրինակով այստեղ, և ինչ լավ է, որ դա տեղի ունեցավ, ինչ լավ է, որ Ղազանչյանը դա արեց, որովհետև ի վերջո այդ ներկայացման մեջ Լորենց Արուշանյանը լիիրավ կայացավ որպես արտիստ։ Պատասխան դու։ Չգիտեմ, ոչինչ չգիտեմ։ Գիտես,
Սարուշանյանի մեջ ինձ համար շատ կարևոր է նրա քաղաքացիական դիրքորոշումը, նրա ազգային մտածողությունը, նրա այսպես հայրենանվեր գործունեությունը։ Ուրեմն 90-ական թվերի սկզբներին ես հերթական անգամ գնացել էի Ղարաբաղ և այնտեղ իմացա, որ պարզում է արտիստ Լորենց Արուշանյանը միայն այդ արտիստը չէ, այդ նոր մտածողության, այդ շատ իր մտավորականի կեցվածքով, որով նա շատ-շատերից առանձնանում է հենց նաև այդ իր արտիստական հատկություններով, հանկարծ ես իմացա, որ Լորենց Արուշանյանը մարտիկ է բարեսլայն իմաստով, որովհետև նրա մոտ այդ ամենը ներքին նրա, ներքին աշխարհն է, նա բաց կրքերի դերասան չէ, նա ինչպես Լևոն Հախվերդյանն էր ասում շատ ճիշտ, փարթամ խաղի դերասան չէ, այլ ամեն ինչ չափի մեջ է, որովհետև Լորենց Արուշանյանը ունի իծն է բեմական կուլտուրա, դա ձեռքբերովի չէ նրա մոտ, դա իծն է և այն նվիրումը, գիտեք մանավանդ, որ նրա այդ հայրենանվեր, քաղաքացիական, ազգային մտածողությունը արտահայտվում է նաև նրա կերպարներում։ Եվ ձուլվում է, իհարկե, օրինակը ես կարող եմ բերել Լևոն Շանթեհին աստվածները, նրա վանահոր դերակատարումը, որտեղ երևում է այդ ամենը, դրանից հետո նա խաղաց Արման Վարդանյանի Ախացելը ներկայացման մեջ, մեղմ կրքերի աշխարից մերժված այդ մտավորականի կերպարը, որը կարծես թե շատ բան չի ուզում աշխարից, բայց դա արվում է այնքան նուրբ, այնքան գեղեցիկ, ի վերջո Չեխովի Բալի այգին ներկայացման մեջ Գայևը, և իհարկե Գայևը ես կարծում եմ, որ Լորենցի ակնառու հաջողություններից մեկն է, մոսկովյան հյուրախաղերի ժամանակ մեր անվանի թատերագիտները դարձյալ նշում էին, որ ինչ ձեր ներկայացման մտահաղացումը, նրանք ասում են ձեր ռեժիսորական մեկնաբանությունը, հատկապես երևում է մի քանի տեսարաններում և այդ տեսարաններից մեկն է ֆինալային անցումը, երբ Գայևը Վարանևսկայա Վարդուհի Վարդարիսյանի հետ միասին հեռանում էին բեմից, ինչպես Գայև Արուշանյանը մոտենում էր նրան և ասում էր, կարծես ուզում էր ասել, պետք չի, մի խնդրի, մենք պետք է արժանապատիվ հեռանանք, մենք պետք է արժանավայել գնանք, մենք չպետք է խոնարհվենք այդ կացնու առաջ, թե իվ կացինը նրանց էլ է հասնում, Լորենցի մոտ ամեն ինչ չափի մեջ է, միակ բանը, որ չափ չունի, հավատացեք ինձ, դա նրա բարությունն է, զարմանալի բարի անձնավորություն է, գիտեք ինչ, երբեմն նա այնպիսի հարցերով, հանկարծ այնպիսի արվեստագետների մասին, ովքեր այս թատրոնում չեն, և ոչ միայն արվեստագետների, թատրոնում են աշխատում, բամ բեմի մոնտաժողն է, ռեկվիզիտորն է, նա մեկ էլ կմոտենա, ասի, գիտես այս հարցը պետք է լուծել, այս ինչ օգնությունը պետք է անել, գիտեք ինչպես իր շատ սիրած Հերուսի հեղինակը, Դաստայևսկին ասում էր, գեղեցկությունը կփրկի աշխարհը, նաև իհարկե բարությունը նույնպես պիտի որ փրկի աշխարհը, և ես համոզված եմ, թող Արուշանյանի ստեղծագործական կյանքը անսահման երկար լինի և նրա գործունեությունը նույնպես, որովհետև դրանով միայն հարստանում է շրջապատը և արվեստը։
Պարոն Նարոշանյան, ես իհարկե հանդիսատեսի ջերմ սիրով շնորհավորում եմ ձեր կոչումը եւ ուզում եմ հարցնել, այս տասնամյակների ընթացքում շատ բնութագրումներ եք ունեցել, շատ շատերն են գնահատել ձեր արտիստական կյանքը, հետաքրքիր է որ կարանձնացնեիք։ Նախ շնորհակալ եմ կոչման առիթով շնորհավորանքի համար, իսկ երկրորդ մասը ձեր հարցի, 70-ական թվականներին մենք հյուրախաղերի ենք գնացել Մոսկվա, եւ այնտեղ Նինա Վերիխովան, շատ հայտնի թատերագետ, Ագանյոկում գրեց, բնութագրեց ինձ ակտյոր Ծիխի տրագեդիի, խաղաղ ողբերգության դերասան։ Դա ինձ համար երևի թե ամենաթանկ գնահատականն է։ Այդ օրերին ինքներդ ձեզ տեսակ այդ խոսքի մեջ։ Այդ օրերին նաև ուրեմն քննարկում եղավ մշակույթի նախարարությունում, Սովետ միության, մեր բոլոր ներկայացումները նայելուց հետո ուրեմն քննարկում էր գնում, եւ խոսվեց նաև իմ միար դերակատարման մասին, Ղազարը գնում է պատերազմ ներկայացման մեջ Վասիլի դերակատարման մասին։ Եվ թատերագետներից մեկն ասաց, եթե մենք չտեսնեինք Լորենց Արուշանյանին այս դերում, միայն Ապուշուն տեսնեինք, կմտածեինք, որ մի դերի դերասան է, բայց երբ տեսանք նաև Ղազարում Վասիլի դերակատարման, երևաց բազմապլան Արուշանյանը, այո։ Մենք տեսանք, որ ձեր կարծիքով դուք որ դասականի ավանդներն եք ուղիղ վերցրել, երբևէ մտածել եք այդ մասին։ Ես ունեցել եմ հրաշալի ուսուցիչ ինստիտուտում, թատերական, Դավալիկ Վարդանյանն էր, հրաշալի մարդ, հրաշալի մանկավարժ, շատ լավ դերասան եւ ռեժիսոր։ Շատ բանով ես նրան եմ նախ եւ առաջ պարտական։ Ես ինձ երջանիկ դերասան եմ համարում այդ իմաստով, որ Գյումրիի թատրոնում աշխատել եմ Ցոլակ Ամերիկյանի հետ, Լևոն Զորաբյանի հետ, Հայկասարի հետ, Փաշայանի հետ, Ժան Էլոյանի հետ, հետո Երևանում արդեն մեր այստեղի մեծերի, Ավետ Մարկիչի հետ, Գուրգեն Ջանիբեկյանի, Փափազյան, եւ այլ։ Իսկ Գյումրիի թատրոնում հատկապես որ դերն եք առանձնացնում։ Գյումրիի թատրոնում մի պիես էինք խաղում, Սիրտը վեպ կար այդպիսի, անտեղ Ղուկաս Ղուկասյան էի խաղում, հերոսն էի, բայց մի էպիզոդ էի խաղում, առանց խոսքի դերեր, առանց տեքստի, Նամուսում, այդ քեֆի տեսարանում, և երբեմն, երբ ես չէի կարողանում ինչ-ինչ պատճառով չէի մասնակցում ներկայացմանը, հետո դերասանները գալիս ասում են, մարդ չեղավ, դու չկա, շատ տխուր անցավ, այդ քեֆի տեսարանը շատ տխուր անցավ։ Այսօր Գյումրիում էլ խաղացել եմ, շատ եմ խաղացել, և 10 տարի էր անցել Գյումրիից գնալուց հետո, մի խոր փողոցով անցնում էի, այնտեղ Բաղնիկների փողոց կա, գրադարանից կենտրոնական մի քիչ վերև, կանայք էին նստած, և անցել էի արդեն իրենցից, մեկ էլ լսում եմ, իմ մասին եմ խոսում, շուր եմ գալիս, եթե տեսնում եմ այդ կանացից մեկ, այսպես ձերքը դրել է ճակատին, նա իմ ասում է, սիկ մեր Լորենց Արուշանյանը, չէ, այն սա ինձ համար դա էլ գնահատական է, այնպիսի է Մոսկվայում ստացած գնահատականին համարժեք գնահատական։ Բրավո։ Ես օրինակ որքան նայել եմ ձեր դերերը, մտածել եմ, որ դուք ռեալիստական, գուցե ռոմանտիկական գունավորում եք տալիս, ճիշտ եմ, թե ռեալիստական դերին, սա ձեր կեցվածքն է, ձեր ներսից է գալիս։ Չգիտեմ, հնարավոր է, հավանաբար, իհարկե ամեն մարդ ի վերջո կարող է ցուցանել միայն այն, ինչ ինքը իրականում կա, չես կարող երբեք ավելին կամ ինչ որ կաս դա երևում բեմի վրա, բայց ես հիշում եմ ֆրանսիացի մեծ ռեժիսոր Ժան Վիլարի մի խոսքը, նա ասում էր, ռուսերեն ասեմ, հետո կթարգմանեմ, թատր – это не аналитический показ нашей жизни, театр – это гимн
честь наших сокровенных желаний или радости и веселья. Патрона мерканки аналитик цуцадрутюны че патрона да ожнырке и патив меж сырпазнагуин ցանկությունների կամ ուրախությունների ձերի զվարճությունների ուրախությունների, բայց շատ դուր էր գալիս, ես հիշում եմ այդ կարծիքը իր, ես էլ ինձ ինչ-որ մի տեղ համարում էի, ասենք այդ ուղղության, այսպես դերասան կամ հետևող դրան, բայց երևի թե ինքը մի քիչ շատ Ֆրանսիայի պես լավ լուսավորյալ երկրում էր ապրում, և յուրաքանչյուր երկիր, իր կնիքն է դնում, իր պահանջներն է դնում, այդ իմաստով, օրինակ, իմ վերջին դերը, որը Երվանդ Մանարյանի պիեսում էր, կոչվում է «Անտերունջ մի սայլակ ձեղնահարկում», դա համարյա մոնո պիես է, մի քանի դերակատարկան, բայց մեկ հոգու վրա է կառուցված ամբողջ գործը, և այդ դերը ես էի խաղում. Երբ Երվանդը ինձ զանգեց ու առաջարկեց կարդալ պիեսը, ես կարդացի, շատ ուրախացա, շատ ոգևորվեցի, շատ սիրեցի այդ դերը և մեծ ծագույն հաճույքով եմ խաղում, շատ բարձր կարծիք եմ Երվանդ Մանարյանի և իր այդ գործի մասին. Ու ինչն էր հետաքրքիր, դա բոլորովին այլ թեմա, ասենք Ժան Վիլարի այս տեսակետի հետ կապ չունեցող գործ է, մեր կյանքն է, այո, մութ ծալքերի մասին է, մեր անցած ես 15 տարվա մասին է, իսկ այդ բոլորը ես այդ ամբողջ տարիներ ես Հայաստանում եմ անցկացրել, ապրել եմ այստեղ, այդ բոլորը ես տեսել եմ, մասնակիցն եք և գրողը, այո, մասնակից և գրողն եմ եղել, և հետաքրքիրը, որ շատ և բարդ է դերը կատարումը, ինձ համար ինչ-որ իմաստով հեշտ էր, հեշտ էր, որովհետև այդ բոլորը ես ապրել է, և երբ առաջին հենց հանդիպմանը, այն տեխնիկական ընթերցանության այսպես բանը հաղթահարելուց հետո դժվարությունը արդեն էլի, միանգամից ոնց որ թե կարողացա բռնել, ճիշտ ռիթմի մեջ ենք, ճիշտ տոնայնության մեջ ենք, ճիշտ դիրքը, ճիշտ եկավ. Սա երևի արտիստի կարոտն է, որ մեր ժամանակակից կյանքը ի վերջո բեմ բարձրանա և մենք ինքներս մեզ ներկայացնենք։ Այո, իհարկե, այդպես է հենց այդպիսին։ Այդպիսին է, այո, այո։ Իսկ այս տարիների մեջ ովքեր են, ասենք, ձեզ հետ ավելի շատ խոսում, ձեր խաղընկերներից, ասենք Նաստասիա Ֆիլիպովնան, մյուսները, լինում են, ինչ են շշնջում, եթե ձեր կողքին են։ Ցավոք հիմա անցյալի լավագույն դերասաններից Վարդուհին է մնացել, այսինքն Վարդուհին շատ դերեր եմ խաղացել, ընդհանուր մինչև ասենք Նաստասիա Ֆիլիպովնա, ես Մուշկին և այլն, Վարդուհին խաղացել է ինձ մայր, ին սիրած, ինձ տատ, ես խաղացել եմ Վարդուհին քույր, քույր, ես խաղացել եմ Վարդուհին պապ, հայր, որդի, այսինքն տարբեր ես, սիրո եմ հիշում չքնախ Չնաշխարհիկ Մետաքսիա Սիմոնյանին, որի հետ մեծ ծագույն հաճույքով խաղում էի Աբուշը, մոտ 300 անգամ, 18 տարի խաղացել ենք մենք այդ ներկայացումը, 300 անգամ խաղացել ենք համարյա, 300 անգամ մի քիչ պակաս, որից կեսը մոտարապես Վարդուհին է խաղացել, մյուսը Մետաքսյանը խաղացել, երկուսին դեռ երագույն հաճույքով եմ խաղացել իմ դերը, շատ դերեր, Աբուսիններ ներկայացման մեջ, որ ի դեպ Վահե Շավերյանի սկիզբը, այո, դիպլոմային աշխատանքներ այնտեղ։ Դուք իմ կարծիքով խաղացանկային դերասան չեք, տարբեր եք։ Յուրականչուր դերասան, ես համոզված եմ դրանում, ես ինքս գոնե այդպես եմ մտածում, ձգտում եմ միշտ ինչ-որ բան ասող դեր խաղալ, որոշակի ասելիք ունեցող դեր խաղալ, ես ինքս էլ հիմա ձգտում եմ դրան, դա բնական է։ Օրինակ Գալֆայանն ասում էր, ես ոչ լուրջ դերերում անելիք չունեմ, ես զորեղ դերեր եմ ուզում, և մնաց մենակ, բայց։
նա ողբերգական այո ոչ լուրջ դերերը ով ինչ այն ժամանակ չակերների մեջ կոմիկական այո կոմիկական այն ժամանակի համար այո այո ողբերգական շնչի դեր Համլետը խաղ այո այո ցավոք Համլետը լուրջ չեմ կարող խաղալ դա իմ ամուր կյանքի երազն է եղել չի կարող խաղալ իսկապես ես կարծում եմ արդեն կարելի է բեմ գրիմ չէ բայց Համլետին համարժեք դեր կա հիմա որ կարելի է խաղալ եւ ես դա վաղուց երազում եմ այո շատ վաղուց ցավոք ես կարդացել եմ մի քանի պիես այդ գործը խոսքը Դոն Կիխոտի մասին է ցավոք մի քանի պիես կարդացել եմ ոչ մեկը ինձ չի բավարարել ասենք Բուլգակովի պիեսը որ ինսցենիրովկա է բեմականացրել է վեպը հիմա չի կարելի այդպես խաղալ ֆրանսիական մի պիես կարդացի ֆրանսիացիների առած նորից էլի սյուժեի բանում ինձ թվում է հիմա պետք է ժամանակակից ընդունված է այդ բանը վերսիա ժամանակակից վերսիա է պետք Դոն Կիխոտի մանավանդ որ ես ուղղակի հիացած եմ նաև Սերվանտեսի անձով ես հրա կենսագրությունն ուսումնասիրել եմ կարտասել եմ գիտեմ ես օրինակ կուզենայի որ լիներ մի գործ մի պիես որտեղ Սերվանտեսը Դոն Կիխոտը որտեղ է Սերվանտեսը որտեղ է Դոն Կիխոտը ես խառը լինի այո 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 պետք է նոր մտածում այսօրվա շնչով գրված այսօրվա այսօր ապրող մարդը պիտի գրի այսինքն սպասում եք ձեր Դոն Կիխոտին սպասում եմ իմ Դոն Կիխոտին իսկ էլ ինչ դեր եք երազում սա ավանդական եւ անհրաժեշտ հարց է երբ Վահե Շահորյանը սկսեց բադի այգին բադրել ես նրան խնդրում աղաչում էի բեմադրել Քերիվանյան որտեղ Քերիվանյան էի ուզում խաղալ եւ իմ պատճառաբանությունը որ բալերգը փոխարեն Քերիվանյան բեմադրել ասում էի վայ մեծանում եմ այդ դերի համար շուտ արա ասում էր չէ կհասցնենք կհասցնենք ոչինչ դու կարող ես 5 տարի հետո էլ կարող ես հիմա երևի դեռ կարող եմ այո շատ կուզենայի հիմա նաեւ Քերիվանյան խաղալ ժողովրդական կոչումը ի վերջո ասում են որևէ նման գնահատում պատասխանատվություն է նոր սկիզբ է նոր շնչառություն է այդ բոլորն այդպես է բայց ինչ է ապրում մարդը դերասանը գործիչը դու գիտեք չէ որ ձեր մասին կա նաև որ Լորենց Արուշանյանը գործիչ է կարծիքը եւ մենք միտինգների ժամանակ վկան ենք այդ ամենի միտինգներին այդպես ակտիվ ելույթներ չեմ ունեցել բայց իհարկե շարժման ակտիվ մասնակցել եմ այն ինչ կապված է եղել Ղարաբաղի հետ ասեմ գնալ գալ ապա դերասանը հիշում է Բաքուն իր ուսանած հայկական դպրոցը տեղի թատերական կյանքը եղբորը Եվ իհարկե Արցախի պապենական գյուղը հաղորդին, ուր լինում էր ամառային արձակուրդների ժամանակ։ Ինչ երջանիկ օրեր էին։ Այսպես Լորենց Արուշանյանը, որպես վավերագրող, որպես ականատես է նկարագրում Արցախյան ազատամարտի ծանր տարիները։ Կարդացեք, ասում է, Վաղամերիկ Մանուկ Մնացականյանի Լուսավորչի կանթեղը նվիրումի ժողովածուն։ Վավերագրական այդ պատմություններն իսկապես հուշերի անմար կրակներ են, իսկ հերոսները մենք ենք, մեր օրերի մարդիկ։ Իմ վերջին դերը Երվանդ Մանարյանի պիեսում հենց նրանց մասին է, նրանց մենակության, նրանց կորցրած տենչերի մասին է, սակայն մեր ժամանակը դեռ ամբողջապես բեմ չի բարձրացել, դրա մասին պետք է խորհել։ Ճշտել եք ձեզ համար մի որևէ բնաբան, որ հավատամքի պես ձեր մեջ է, ձեզ հետ է։ Այդպես ձևակերպված երևի թե չեմ կարող ասել։ Բայց եթե փորձեմ ձևակերպել, դա մի զգացում է, որը պաշտամունք անվանումն ունի։ Պաշտամունք առհայոց թատրոնն ու նրա պատմությունը։ Պաշտամունք փշոտ անդիմադրելի, սրտից սիրտ տանող ազնվական այն ճանապարհի հմայքի հանդեպ, ասաց Լորենց Արուշանյանը, որն ապրելու համար արժե նորից ծնվել Աստծո օրհնությամբ։ Ես կարծում եմ, որ իմ կյանքում ես 3 դեր եմ խաղացել, որ իրոք եղել է իմ սրտով եւ համարում եմ, որ դա անձնապես ինձ համար իմ դերասանական կարիերայի համար ամենամեծ հաջողություններն են։ Դա Ապուշն է, Նմուշկին, դա
կար մորն է ավազակներում, ցավում շատ կարճ կյանք ունեցավ եւ թատրոնի այն ժամանակվա այն տարիների անբարո մտնոլորտի պատճառով այդ ներկայացումը հանվեց եւ վերջինը ես համարում եմ այս Երվանդ Մանարյանի պիեսը։ Ահա, ես ունեցել եմ դերեր հաջողակ, նույն Ղազարը, ասենք թե Գայևը, Վանահայրը, Սորենտոն շատ եմ, Սորենտոն դերը, Ախացելը շատ եմ, բայց այսպես հանգուցային այդ երեքն են, այսպես խորտում, որ ամենաթանկ բանը, այդ երեքը ինձ համար ամենաթանկ է։ Փայփայում եք։ Պարոն Արուշանյան, դե ուրեմն մեր ժողովրդին խոստացեք նոր դերեր, արվեստասեր հասարակայնությանը եւ էլի բաներ խոստացեք։ Էլի բաներ։ Դերասանը պիտի ամեն մարդ զբաղվի իր գործով, այն պիտի զբաղվի նրանով, ինչ կարող է անել։ Ես խոստանում եմ, լավ դեր ստանամ, լավ խաղամ։ Մոտ առաջկայում դեռ այդպես որոշակի ծրագիր չունեմ, բայց իհարկե պիտի աշխատեմ Երվանդ Մանարյանի պիեսի պես, դերի պես, այդպես մի որևէ ուրիշ դեր գտնել, այդպես մի գործ գտնել, որը Եվ Քերրի Վանյա, եւ Դոն Կիխոտ, այո, եւ հայ հեղինակի գործ, այդ երկու գործը, Քերովանյանի եւ Դոն Կիխոտը, այդ երեքը 5 կդառնա դրա։ Այո, այո։ Եվ եթե գտնվի նաեւ 6-րդը, սիրով կզբաղվեմ, սիրով կխաղամ, սիրով կներկայացնեմ Վահե Շահվերդյանի հետ հաճույք է ուղղակի աշխատել։ Ահա։ Շնորհակալություն։ Ձեզ ցանկանում հաջողություններ, իսկապես թող գա այն երանելի նաև 7-րդ դերը եւ լուսապսակով թող լինի ձեր ամբողջ աշխատանքային կենսագրությունը մեր Մայր թատրոնում եւ առհասարակ բեմում։ Մնացեք բեմում։ Իշխանուհի, եթե մարեցիր, հապա ինչ այս եկեղեցի, հապա ինչ այս մեր եկեղեցի։ Լռե, լռե Իշխանուհի, լռե, լռե Իշխանուհի, լռե, լռե, լռե։ Հովհաննես, մենք այս եկեղեցին չենք շիներք ու բարձրալ Աստծուն համար, ինչպես որ միշտ կրկներ ես, մի խաբեր քեզի, այս եկեղեցին մենք շիներ ենք մեզի համար, մեր սիրո Աստծուն համար։ Այո, այդ եկեղեցին նվիրված է ոչ թե Քումարյամ Աստվածածնին, այլ նվիրված է Քումարյամ Իշխանուհին։ Մարիամ!